Նա միշտ սպասված հյուր է երկրի հասարակական, սոցիալական ու մշակութային բոլոր կարևոր իրադարձություններին։ Ռոզա Ծառուկյանի տասնամյակների վաստակը մեծից փոքր ընկալում են որպես օրինակ, գնահատում են նրա դերն ու նվիրումը, երկրի ու պետության համար բարիք ստեղծելու նրա պատրաստակամությունը։ Հայրենասիրական, ազգագրական, աշուղական երգերի ամբողջ գանձարանը բացվում է մեկ բեմում։ Ռոզա Ծառուկյանը պատվավոր հյուր է։ Հայաստանի վաստակավոր արտիստ Ներսիկ Իսպիրյանի 60-ամյակի հոբելյանական համերգին ավելի քան 3 ժամ հանդիսատեսը հուզվում է, ուրախանում, ոգևորվում, լցվում հայրենասիրությամբ ու հպարտությամբ։ Արտացոլում են մեր քաջությունը, այս երկերը մեր ներկան են և ապական։ Արցախյան ազատամարտից մինչև 44-օրյա պատերազմ, նրա երգերում ոչ միայն մեր կողքին ապրող, այլ նաև հանուն հայրենիքի նահատակված հերոսներն են։ Նաև այս օրերին հայ ժողովրդի փառքի ու արժանապատվության համար կռիվ տվող ու պայքարող Արցախն է։ Ուզեց գրավել սակայն, Արցախ սևաց կհրաժար, Ամբրախ կային ու կազար, Սինում վարաման մեջ, Ուզեց գրավել սակայն, Ինչ կարմնաց են իչ շարել, Ապարդկան ու մերներել, Հանամ ինչի մազան, Շապել մազերի մեր, Երեկոյի ընթացքում Ներսիկ Իսպիրյանին ու հայ հանդիսատեսին իր սրտի խոսքն ու օրհնանքն է ուղում Ռոզա Ծառուկյանը։ Մի տիկնոջ ներկայացնեմ, որը իր ամբողջ կյանքը կապել է հայրենիքի բարգավաճման հետ, իր ներդրումներով, իր ընտանիքով, իր տղայով գործատեղեր են բացել, իրենց ամեն ինչը կապել են հայրենիքի հետ, մանավանդ իմ ռոզ մորքուրս, մշեցի, խնուսցի, տիկին Ռոզա Ծառուկյան, բարձրաշխարհիկ տիկին, որ առանց հայրենիքի, առանց իրա ժողովրդի կյանք չունի։ Սիրելի Ներսիկ, հայ մայրերը դարեր շարունակ ծնել են անհատականություններ, և մեր ազգը համեմատած երկրագնդի բոլոր ազգերին առավել շատ մեծականակ անհատականություններում։ Պետք է պարտանամ բոլորով։ Այդ անհատականությունների շարքին ես ուզում եմ դասել նաև ձեզ։ Այդ ստեղծագործական միտքը ես խնդրում եմ զարգացնել, տարածել ներկա մեր մատաղ սերունդի մեջ, որը օդ ու ջրի պես անհրաժեշտ է։ Ես ձեր ձայնը նմանացնում եմ մշո բնության արտացոլանքին, բնությունից տրված։ Ես ցանկանում եմ երկրը միշտ լինի, երկար ու երկար կյանք ունենաս, այս խաչը պահապան լինի ձեզ։ Միասնություն, համախմբում, որպեսզի ոչ մի չարուր չկարողանամ մեզ սասանել։ Ձեր սիրով Արցախով Ռոզա Ծառուկյան, ով ուսումը ձեր բոլորի լինի։ Երկնային կերը լինի մեզ ուղեկից, մեր ամբողջ կյանքի ընթացքում։ Շնորհակալ եմ։
Հայ ազգային երգը ժամանակի մեջ չի կորչելու։ Այս խոստումով, բուրըն ծափերով, ջերմ գրկախառնություններով է ավարտվում հովելյանական երեկոն։ Ermine Garibian, Alexander Kiroyan, Epicentron.